Ըստ քեզ, աշխարհի ամենաբարձր սեկվոյայի բարձրությունը 365 մետրից բարձր է, թե ցածր։ Գրիր քո տարբերակը մեկնաբանություններում ու հետո շարունակեմ։ Դու հավանաբար գրեցիր 200-ից 300-ի միջակայքում մի թիվ, միջինում մոտ 267 մետր։ Բայց եթե ես հարցն ուրիշ կերպ ձևակերպեի, ասեի 55 մետրից բարձր է թե ցածր, հավանաբար կտայր մինչև 100-ի միջակայքում մի պատասխան։ Միջինում 86 մետր։ Սա շատ հայտնի հարցման տվյալներ են։ Կախված նրանից, թե հարցի մեջ ինչ թիվ է տրված՝ 365 կամ 55, պատասխանների միջին տարբերությունը կազմել է 171 մետր։ Միևնույն ծառի համար։ Ինչու է այդպես։ Այստեղ գործում է խարսխման էֆեկտը, երբ առաջին լսած կամ տեսած թիվը դառնում է մեր մտածողության խարիսխը։ Ուղեղը սկսում է մտածել հենց այդ կետի շուրջ, նույնիսկ եթե գիտի, որ այն կարող է ընդհանրապես կապ չունենալ իրականության հետ։ Այս էֆեկտը լայնորեն կիրառվում է մարքեթինգում եւ բիզնեսում։ Խանութում տեսնում ես նախկին գինը 19990 դրամ ու կողքը գրված նոր գինը 9990 դրամ։ Հանկարծ սկսում է մեծ զեղչ թվալ։ Կամ բանակցություններում առաջին հնչեցված թիվը սահմանում է խաղի շրջանակը, անկախ նրանից իրական է թե պարզապես կրակած թիվ։ Սա ոչ թե հասարակ հնարք է, այլ գիտականորեն ապացուցված ուղեղի աշխատանքի շեղում, եւ դրա վերաբերյալ երկու վատ լուր ունեմ։ Առաջինն այն է, որ այն գործի է ընկնում ենթագիտակցորեն, անկախ քո կամքից, ու ոչ մի տրամաբանական հիմք չի պահանջում։ Ցանկացած թիվ նույնիսկ թեմայի հետ կապ չունեցող կարող է ազդել քո դատողության վրա։ Եվ երկրորդ, նույնիսկ եթե դու գիտես խարսխման էֆեկտի մասին, դիմակայելը գրեթե անհնար է։ Այդ մասին է փաստում հոգեբանության ուսանողների հետ արված փորձը։ Նրանք բոլորը գիտեին այս էֆեկտի մասին, բայց միևնույն է, առաջին հնչեցված պատահական թիվը փոխեց նրանց պատասխանները։ Ինչ անել։ Գուցե լավագույն տարբերակն այն է, որ հենց դու առաջինը գցես խարիսխը, հնչեցնելով քեզ շահավետ թիվը։ Իսկ սեկվոյայի իրական բարձրությունն ի դեպ 115 մետր է։